2015 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը այցելել 16589 զբոսաշրջիկ։ Նրանք Արցախի տնտեսությունում շուրջ 3 միլիարդ դրամի ներդրում են կատարել, որը հիմնականում տարածվել է ոչ միայն հիմնարկներով, այլ նաև մասնավոր անհատների շրջանակներում աջակցել է տարածքների համաչափ զարգացմանը, ու այդ ներուժը, այդ ֆինանսական հոսքը կորցնելը շատ մեծ հարված կլինի մեր տնտեսության համար։ Ուղղակի պետք է շատ ավելի արագ փորձենք հասկանալ, ինչ կարող ենք անել և ինչ պետք է անել, որպեսզի նվազեցնենք բացասական արդյունքները պատերազմի։ Ապրիլյան իրադարձություններն արդեն իսկ բացասական ազդեցություն են թողել ոլորտի վրա։ Օտարերկրացիները ավելի քիչ են սկսել այցելել Արցախ։ Այսօրվա դրությամբ արձանագրել ենք ապրիլ ամսվա զբոսաշրջիկների թվաքանակի 40-39% նվազեցում համեմատ 15 թվականի։ Էկոնոմիկայի նախարարությունում ստեղծված իրավիճակն ուսումնասիրել են և նոր ուղություններ են գծում։ Հիմնականում պետք է փորձեն ավելի շատ հայազգի զբոսաշրջիկներին հրավեր ուղարկել։ Պետք է փոխենք մեր հպատակային շուկաները։ Եթե մինչև քարորյա պատերազմը մենք փորձում էինք երկիրը գրավիչ ներկայացնել բոլոր խավերի համար, ոչ միայն հայերի համար, այլ օտարացիների համար եւս, հիմա մի քիչ մեր շեշտադրումները պիտի փոխենք ու փորձենք աշխատել ավելի շատ նրանց վրա, որոնք հայրենասիրական զգացմունքներից ելնելով պետք է գան։ Ինքը իհարկե նոր ձև է, այլ ձև է հայրենիքին աջակցելու, զուգակցելով հաճելին ու օգտակարը, բայց մենք այլ ելք չունենք, դա Արցախին աջակցելու ձևերից մեկն է, մեկը նվիրատու բերում է մեքենա, մեկը նվիրաբերում է փող, մյուսներն էլ կոչ ենք անում պարզապես իրենց այցելությամբ ամրապնդել Ղարաբաղի տնտեսությունը։ Զբոսաշրջությունը արտաքին գործոնների նկատմամբ շատ զգայուն ոլորտ է։ Պատերազմը խաղախանգրվան փնտրող օտարերկրացիներին ինչ-որտեղ առայժմ հետ է պահելու Արցախ այցելելու մտքից։ Իհարկե, ավելի հետաքրքրասերները կհաղթահարեն կարծրատիպերը, բայց հիմնական ներուժը ԼՂՀ էկոնոմիկայի նախարարությունում համարում են մեր օտարաբնակ հայրենակիցներին, որոնց շնորհիվ էլ կփորձեն տնտեսական առումով շատ կորուստներ չունենալ։ Որպես զբոսաշրջային մեծ շուկա ունենք հայկական սփյուռքը, որի մոտ հետաքրքրությունը Ղարաբաղի հանդեպ հակառակը բարձրացել է պատերազմական գործողությունների արդյունքում։ Մենք ունենք հանգամանք, երբ որ հայրենասիրական զգացմունքները այն խավերի մեջ, որոնք շատ տոգորված չէին դրանով, արթնացել են միանգամից, ու մեզ ՄԿՄ-ն միայն ուղղորդել այդ զգացմունքները, այդ գաղափարները դեպի Արցախ։ Լուսին Ավանեսյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։ Հայաստանի և Իրանի միջև վիզային ռեժիմի չեղարկումը երկու երկրների հարաբերությունների նոր հանգրվանի ուղղակի վկայությունն է։ Հարևան երկրների հարաբերությունները թևակոխում են նոր հարթություն։ Խոսքն այստեղ տնտեսականից բացի վերաբերում է նաև քաղաքական հարթությանը։ Սա իրանագետ Վարդան Ոսկանյանի դիտարկմամբ երկու պետությունների միջև վստահության դրսևորման ամենաբարձր ցուցիչն է։ Ստեղծում ենք բոլորովին նոր տիպի հարաբերությունների դաշտ երկու երկրների բիզնեսի համար, երկու երկրների գործարարների համար։ Վիզային ռեժիմի չեղարկումը չի մեծացնում արդյոք Հայաստանի տարածքից երկիր դառնալու հետ կապված ռիսկերը, հատկապես թմրադեղերի ապօրինի շրջանառության տեսանկյունից։ Թմրանյութերի մուտքը Հայաստան կամ խոչընդոտել կամ արգելել այդ մուտքը, ապա դա կապված չէր վիզային ռեժիմի հետ, կոպիտ ասած վիզա տվողը չէր, որ վերահսկում էր թմրանյութերի հնարավոր մուտքի գործընթացը, դա կատարում էր բոլորովին այլ մարմին, և հիմա էլ այդ մարմինը ունի բոլոր իրավասությունները իրականացնելու նման գործառույթ։ Զբոսաշրջության տեսանկյունից հարևան երկրները միմյանց հետաքրքրող ու գրավող առաջարկներ ունեն։ Իրանի տարածքում կան մի քանի հայկական մշակութային կոթողներ, որոնք իրանագետի համոզմամբ հաստատ կհետաքրքրեն հայ զբոսաշրջիկին։ Իրանի տարածքում կան բազմաթիվ պատմական հուշարձաններ, այդ թվում նշանավոր հայկական հուշարձաններ, որոնց մի մասը չափազանց մոտ է մեր սահմանին, և ուղղակի մեր քաղաքացիները կարող են այցելել կամ օգտագնացության գնել այդ տարածքներ։ Խոսքը վերաբերում է Սուրբ Ստեփանոսի նշանավոր բանական համալիրի, Սուրբ Թադեի վանքին։ Զբոսաշրջությունից զատ մի շարք այլ ոլորտներում առկա հնարավորությունների իրացումն ու հայ-իրանական հարաբերությունների զարգացման հեռանկարներն են եղել Թեհրանում գտնվող Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի քննարկումների առանցքում։ Հայաստանը բարեկամ երկիր է, որի հետ պետք է ելավելի ակտիվացնել համագործակցությունը, հանդիպումների ժամանակ հայտարարել է Իրանի նախագահն ու արտաքին գործերի նախարարը։
չափազանց ուշագրավ է եւ չափազանց օգտակար մեզ համար, հատուկ շեշտադրվեց, որ Հայաստանը կարևորագույն օղակ է Սև ծովը Պարսիստոցին կապող Այթյուսիս հարավ տարանցիկ բեռնափոխադրումների եւ ընդհանրապես ցանկացած տիպի տարանցման համար, հատկապես մատնանշելով նաեւ, որ Իրանը պատրաստ է Հայաստանին տրամադրելու տեխնիկական եւ ինժեներական օժանդակություն կամ ծառայություններ։ Հյուսիս հարավ ավտոմայրուղու կառուցումը կենսական նշանակության երակ է լինելու, որի գործարկումն անհրաժեշտ է արագացնել, նկատում է Վարդան Ոսկանյանը։ Իրան-Հայաստան երկաթգծի իրագործման առնչությամբ էլ նա լավատեսորեն է տրամադրված, ասում է, լուրջ ներդրումներ են անհրաժեշտ, որի հայթայթման համար հայկական կողմը պետք է ջանքեր ներդնի։ Կամ եկ այլ հնարավորություն եւս, դա մինչեւ Հայաստան կամ մինչև Հայաստանի սահման երկաթուղով բեռների հասցնումն է, հետագայում ավտո ճանապարհի օգտագործման մինչև Երասկայարան հասցնելը եւ կրկին երկաթուղու միջոցով վրացական նավահանգիստներ տանելը, մինչև որ կկառուցվի այդ հատվածը Հայաստանը Իրանին կապող այդ երկաթուղին։ Իրանը գետը կարծում է, որ երկաթգծի գործարկման համար անհրաժեշտ մոտ 3.2 միլիարդ դոլարը չափազանցված է, ըստ նրա գործը կարելի է գլուխ բերել ավելի քիչ գումարով։